Խոսեցեք Տեր Հայր։ Տեր Հայր, այսօր ինչ ուղերձով եք միացել այս ակցիային։ Տեսեք, ընդհանրապես հայ առաքելական Սուրբ եկեղեցին եւ մենք հոգեվորականներս բնականաբար լինելով հայ առաքելական Սուրբ եկեղեցու հավատարիմ զավակներ միշտ դեմ ենք եղել անարդարությանը, ապօրինությանը, ինչի ականատեսը մենք այսօր մեր երկրում եւ երկրից դուրս տեսնում ենք։ Մեր եղբայրները եւ հայրերը այսօր գտնվում են անազատության մեջ եւ բոլորովին անհիմն կերպով չկա որևէ գործ, այսպես ձևակերպենք։ Եվ դրա համար էլ մեր պարտքն է, որ մենք այսօր այստեղ կանգնենք այս կազմակերպված միջոցառմանը եւ ուղղակի մեր խոսքը հղենք մարդկանց, ովքեր որ մեզ լսում են։ Տեսեք, եկեղեցու դեմ արշավի շրջանակներից է արդյոք օրինակ պատգամավորի եղբայրը առաջարկում է անգամ հիվանդանոցներից հանել աղոթատեղիները։ Ինձ մեկ անգամ հարցրեցին, թե եկեղեցու դեմ էր, որ բանակի հոգևոր հովությունը փակեցին, ես ասացի հետևյալը, այդ քայլը եկեղեցու դեմ չէ։ Այդ քայլը հայ մարդու եւ ընդհանրապես բոլորիս դեմ է, որովհետեւ բանակում ծառայում են բոլորի տղաները։ Իմ տղանել է ծառայում, դաշնակցականի տղանել, քաղաքացիական պայմանագրի պատգամավորի տղանել, բոլորի տղաներն էլ ծառայում են եւ բանակը այն վայրն է, որտեղ քաղաքականություն չկա եւ անաչառ են մոտենում մեր հոգեվորականները, մոտեցել մեր հոգեվորականները իբրև իրենց եղբայրների եւ իբրև իրենց զավակների են մոտեցել։ Ուրեմն երբ որ դուրս են բերում օրինակ բանակի հոգևոր հովությունը, դա եկեղեցու դեմ չէ, մեր հոգևորականները, ովքեր որ ծառայում էին բանակում եւ հիմա դուրս են եկել, ելի իրենց ծառայությունը շարունակելու են բոլորին։ Նույնը, ես չգիտեմ, եթե արդեն խոսակցություններ են կատարվում բժշկական հաստատությունների վերաբերյալ, նույնը այնտեղ է, նորից բուժվում են, այսինքն բոլորն էլ կարող են հիվանդանալ, չէ՞, երբ որ մարդը առողջությունը կորցնում է, չեն հարցնում ինքը ինչ հայացքների տեր է, եւ բոլորն էլ աղոթում են։ Այս մասով որևէ մեկը չի կարող հակառակ բան ասել։ Եթե դուրս բերեն այնտեղից էլ, նշանակում է նորից ոչ թե եկեղեցու դեմ է։ Մենք փառքասը հոգեվորականներս այդ խնդիրը չունենք։ Մեր աղոթելու տեղն է, որտեղ է լինի, մենք աղոթում ենք։ Հիմա տեսեք, այսօր անազատության մեջ են գտնվում 4 սրբազան հայրեր, իրենք աղոթում են, թե չեն աղոթում։ Մեզանից շատ են աղոթում։ Այսինքն այդ քայլերը, եթե մտածում են, որ եկեղեցու դեմ է, դա եկեղեցու դեմ չէ, այդքան նեղ չէ հարվածը, ամբողջ հայ ժողովրդի դեմ է։ Հիմա հարցրել են կարծիք, օրինակ եկեղեցու պատմություն առարկան, որ դպրոցից դուրս բերեցին, հարցրեցին կարծիք աշակերտների եւ հազարավոր աշակերտների եւ ուսուցիչների, բանակից դուրս բերելու, հարցրեցին զինվորների եւ սպաների կարծիքը եւ այլն։ Այսինքն մենք ասում ենք մեր կարծիքը, որ դա ոչ թե եկեղեցու դեմ է, այլ հայ ժողովրդի դեմ է։ Շնորհակալություն, օրինապես առաջին զարգացումներ կարող են լինել, որովհետև ասում են հաջորդ Այս մենք էլի ասել ենք, տեսեք, ցավից որևէ բանից չենք մենք զարմանում, այն որ մեր եպիսկոպոսները, գիտեմ, որոշում է կայացվել, քրեական գործ է հարուցվել, այս ամեն ինչը, որ ասում են քրեական գործ որոշում, մի տեսակ ծիծաղ ու ժպիտ է առաջացնում, որովհետև եկեղեցին միշտ իր ժողովները, գերագույն հոգևոր խորհրդի, եպիսկոպոսատ ժողովներ, տեղական ժողովներ արել է եւ երբևիցե այսպիսի բան չի եղել։ Այսինքն դա ասել ենք, ասում ենք, սահմանադրության խախտում է, դա օրենքների խախտում է, եկեղեցին անջատ է պետությունից իր նիստուկացով, կանոններով, օրենքներով, իր կանոնադրության բար հասարակ։ Թե եպիսկոպոսատ ժողովուրդը
Ես չեմ կարող ասել վախենում են թե չեն վախենում, բայց որ կարևորում են բոլորը եպիսկոպոսատ ժողովը, դա փաստ է, եւ որ կարևորում են շատ լավ է, պիտի կարևորեն բոլորը, պիտի կարևորեն, եւ դրանով իսկ ցույց են տալիս ինչքան էլ բարձրաձայն են, որ մենք չենք ընդունում այսպես ասած լեգիտիմ չէ այդ որոշումները, այս քայլով ցույց են տալիս, ովքեր որ ուզում են խոչընդոտել եպիսկոպոսատ ժողով այս քայլով ցույց են տալիս, որ այո իրանք ընդունում են եւ վերապատ հայրապետի իշխանությունը եւ մեր եպիսկոպոսների եպիսկոպոսատ ժողովի որոշումները ինձ շատ լավ է եւ մեր ժողովուրդը սա տեսնում է։ Շնորհակալություն։ Այսպես կան, արշակցության պատճառները